Բարև ձեզ սիրելի ֆուտբոլասերներ, մեզ մոտ խաղային շաբաթը մեկնարկում է եւ խաղային օրվա առաջին հանդիպումն է մեզ մոտ իտալական Միլանյան դերբի է, Ինտերը մրցում է Միլանի հետ։ Հիմա ներկայացնեմ Ինտերի հայտացուցակը, համար 1 դարպասապահ Սարգիս Աբրահամյան, համար 10 Նավասարդյան, համար 4 Բաբայան, համար 7 Մարկ Պողոսյան, համար 6 Դավթյան, համար 90 Մնացականյան, համար 17 Վարդանյան, համար 5 Տեր Խաչատրյան, համար 8 Համբարձումյան, համար 22 Նալթակյան և համար 2 Մարգարյան։ Ինտերի Վարդանյանն էլ Ինտերի կապիտանն է խաղի։ Հիմա նշեմ Միլանի հայտացուցակը։ Դարպասապահ Դուրյան, համար 8 Հունանյան, համար 9 Զաքարյան, համար 4 Մանուկյան, համար 18 Մուսայելյան, համար 11 Ժիլբերտո, համար 19 Խալացյան, համար 2 Անդրեասյան, համար 2 Յունուս և Անդրեասյան։ Իսկ Միլանի կապիտանն է Հունանյանը։ Խաղը մեկնարկեց։ Հիմա Ինտերն է գնդակով։ Փոխանցում առաջ Մարկ Պողոսյանին։ Մարկ Պողոսյանն է գնդակով, բայց խլում է նրանից գնդակը և Միլանը հակագրովում է հիմա։ Բայց կանխում են պաշտպանները նրանց հակագրով և եզրային նետում կտեսնենք։ Այստեղ նետում է Խալացյանը թիմակցին, Անդրեասյան, Խալացյան, նորից Անդրեասյան և խլում են գնդակը Անդրեասյանից և հիմա Ինտերն է գրովում, բայց Անդրեասյանը շտկում է իր սխալը և եզրային նետում։ Հիմա Ինտերն է գրովում, հարված և գոլ։ Հանդիպման հաշիվը բացված է 1-0։ Այստեղ գոլի հեղինակ է դառնում Բաբայանը և 1-0 Միլանի Ինտերը առջևում է։ Շատ արագ հանդիպման հաշիվը բացվեց և Ինտերը իր առաջի գրոհով խաղի հաշիվը բացում է, տեսնենք հիմա Միլանը ինչ կառաջարկի և հիմա տեսնում ենք, որ գրովում էր Միլանը, բայց նորից պաշտպանը տեղում էր Ինտերի։ Այստեղ կորսեցին գնդակը Միլանի ֆուտբոլիստները, բայց նորից հետ են վերադարձնում։ Այստեղ դարպասապահը քիչ էր մնում սխալվեր, բայց հիմա հասնում է Անդրեասյանին գնդակը և խաղի կանոնների խախտում Անդրեասյանի նկատմամբ։ Թիմերը այս մրցաշրջանում նշեմ, որ
իրար շատ մոտիկ են գտնվում մրցաշարային աղյուսակում, Միլանը 16 միավորով 8-րդ հորիզոնականում է, իսկ Ինտերը 15 միավորով 10-րդ հորիզոնականում է, նրանց բաժանում է ընդամենը 1 միավոր։ Հիմա նորից Ինտերի մոտ է գնդակը, նրանք փորձում են գրող կառուցել, բայց սխալվում են այստեղ։ Յունուսն էր գնդակով, բայց Յունուսի հարվածը փակում են պաշտպանները եւ նորից Ինտերը, նորից Միլանը խլում է գնդակը, տեսնենք կա հարվածը, հարված եւ գոլ։ Հավասարեցնում է հաշիվը Միլանը եւ գոլի հեղինակ է դառնում Մուսայելյանը։ Սկսեց դաշտի կենտրոնից Ինտերը, տեսանք շատ արագ Ինտերի կողմից գոլ եւ շատ արագ հավասարեցում Միլանի կողմից, հիմա Ինտերն է գնդակով, Ինտերն է գրոհում, բայց չստացվեց Բաբայանի փոխանցումը, նորից Ինտերի մոտ է Դավթյանը փոխանցում է կենտրոն, բայց նրա փոխանցումը չի ստացվում։ Բաբայանն է գնդակով։ Փոխանցում կենտրոն Նավասարդյանին։ Նշեմ, որ Նավասարդյանը այս մրցաշրջանում շատ ֆանտաստիկ ցուցանիշներ է գրանցում եւ նա իր թիմի լավագույն ռմբարկուն է այս պահին։ Եվ տեսնենք այսօր նա իր գոլերի քանակը կավելացնի, թե ոչ։ Հիմա անկյունային հարված էին վաստակի Ինտերի տղաները։ Այստեղ Ջիբրիլն է հեռացնում գնդակը։ Նորից այստեղ փորձում է Ջիբրիլը հեռացնել, բայց այն ուղարկեց թիմակցի մոտ եւ հակագրում է Միլանը։ Շատ գեղեցիկ փոխանցում էր կատարում, հարված եւ մի փոքր շեղությամբ է անցնում Զաքարյանի հարվածը, ինչպիսի հակագրող էր հիմա այստեղ։ Միլանը փորձեց օգտվել Ինտերի սխալից, բայց մի փոքր շեղությամբ Զաքարյանի հարվածն անցավ դարպասից։ Այստեղ Դավթյանի փոխանցումը շատ լավն էր։ Պողոսյանն է գնդակով։ Փոխանցում եւ պաշտպանի կողքով անցավ Պողոսյանի փոխանցումը, բայց չստացվեց։ Եվ նորից Միլանն է գրում Զաքարյանի փոխանցումը չանցավ, այստեղ շատ ափսոս։ Լավ դիրքում կհայտնվեր հիմա Խալաթյանը։ Նորից Ինտերն է գրում, ինչպիսի փոխանցում էր նորից Պողոսյանի կողմից, բայց Մուսայելյանն է հեռացնում այստեղ գնդակը եւ անկյունային հարված կտեսնենք Միլանի դարպասին։ Խաղարկեցին Ինտերի ֆուտբոլիստները։ Այստեղ նորից Մուսայելյանը հեռացրեց եւ եզրային նետում։ Դավթյանն է գնդակով, ետ է փոխանցում թիմակցին։ Այստեղ դարպասապանն է սխալվում Ինտերի եւ Խալաթյանն է գնդակով հիմա եւ վաստակում է եզրային նետում։
Զաքարյան Զակ, Զաքարյանին բայց գնդակը չհասավ, նորից Ինտերի տղաների մոտ է գնդակը, բայց Ինտերն էլ է կորցնում այստեղ Ժիլբերտոն գերազանց հնարքով փոխանցեց Խալացյանին, Խալացյան փոխանցում Զաքարյանին, Զաքարյանը փոխանցում է Տուգանային հրապարակ, բայց այստեղ Պողոսյանն էր գնդակի տերը։ Եվ նորից Ինտերի տղաները տիրում են գնդակին եւ փորձում են գրող կառուցել։ Պողոսյան այստեղ հրաշալի կերպով անցնում է Ժիլբերտոին, բայց նորից Մուսայելյանը շատ հրաշալի է խաղում այստեղ եւ հեռացնում է գնդակը եւ նորից կտեսնենք անկյունային հարված։ Պողոսյանն է իրացնում, փոխանցում եւ Պողոսյանի փոխանցումը չի ստացվում եւ հարված Դուրյանի դարպասից։ Դուրյանը նետում է առաջ գնդակը, Զաքարյանին շատ լավ է տեսնում եւ այստեղ մաքուր է խաղում Ինտերի ֆուտբոլիստը եւ փոխանցում Այստեղ Ժիլբերտոն է տեսնում ենք, որ ընկած հոտածածկին եւ կարծես թե նա վնասվածք է ստացել եւ մրցավարը դադարեցնում է հանդիպան խաղը։ Դավթյանն է գնդակով փորձում է գրող կառուցել, փոխանցում Թիմաքսին, այստեղ երկար փոխանցում դեպի Պողոսյանը, բայց ուժեղ է ստացվում Դավթյանի փոխանցումը եւ եզրային նետում։ Հիմա տեսնում ենք այս մի քանի րոպեներին խաղի տեմպը ընկավ։ Հիմա տեսնենք թիմերը ինչ կառաջարկեն միմյանց։ Զաքարյանն է գնդակով փոխանցում Թիմաքսին եւ խաղի կանոնների խախտում Խալացյանի նկատմամբ եւ Միլանը վաստակում է Տուգանային հարված։ Գնդակի մոտ են Խալացյանը եւ Զաքարյանը, տեսնենք ով կհարվածի այստեղից։ Սուլի չկա, Խալացյանն է հարվածում, հարված եւ դարպասապարն է փրկում Ինտերին եւ հիմա հակագրովում են Ինտերի ֆուտբոլիստները, Դավթյան փոխանցում կենտրոն Այստեղ շատ լավ խաղարկեցին Ինտերի ֆուտբոլիստները, բայց կորցնում են գնդակը Խալացյան եւ խաղի կանոնների խախտում նորից Խալացյանի նկատմամբ եւ նորից Տուգանային հարված կտեսնենք Ինտերի դարպասին։ Սուլի չկա, հարված և դարպասածողն է փրկում Ինտերին հիմա այստեղ, երկրորդ տեմպով է շարունակվում Միլանի գրոհ, Ժիլբերտո հետ փոխանցում Անդրեասյանին, նորից Ժիլբերտոն այստեղ շատ սխալ է գործում և հակագրովում է Ինտերի ֆուտբոլիստները, հարված և շատ շեղ է, մի փոքր շեղությամբ է այստեղ Նավասարդյանի հարվածը անցնում դարպասից և հիմա նորից Ինտերն է գրոհում, Դավթյան, Նավասարդյան, հարված և
ինչպիսի հարված էր կատարում Նավասարդյանը, բայց այնտեղ դիպավ պաշտպանին եւ կտեսնենք անկյունային հարված։ Հա, տեսանք Ինտերի երկու վտանգավոր հարված։ Փոխանցում կենտրոն եւ ինչպիսի գոլի հեղինակ կարող էր դառնալ Ինտերի ֆուտբոլիստը շրջադարձ հարվածով ուղակի հիանալի հարված էր կատարում այստեղ Դավթյանը։ Մի փոքր շեղ անցավ նրա հարվածը։ Պողոսյանն է գնդակով, նորից Ինտերն է գրովում, բայց հեռացնում են պաշտպանները։ Պողոսյան փոխանցում կենտրոն Դավթյանին, Դավթյանը փոխանցում է Նավասարդյանին։ Նորից Նավասարդյանը գնդակով փոխանցումը չի ստացվում եւ Մուսայելյանը հեռացնում է գնդակը եւ նորից շարունակվում է Ինտերի գրոհը։ Կարծես թե Ինտերը այստեղ փորձում է արագ գոլի հեղինակ դառնալ մինչեւ ընդմիջումը։ Այստեղ դիպավ Դավթյանի ձեռքին եւ Միլանինն է գնդակը։ Աբրահամյանը փոխանցեց Բաբայանին, Բաբայանը հետ է փոխանցում Դավթյանին։ Մանր խաղարկումներով առաջ են շարժվում Ինտերի տղաները։ Նավասարդյանը այստեղ Պողոսյանին է փոխանցում, բայց մի փոքր ուժեղ էր Պողոսյանի փոխանցումը։ Եվ Միլանը այստեղ արագ խաղարկեց, Խալացյանն է գնդակով, մտնում է Տուգանի հրապարակ, բայց գնդակը մի փոքր առաջ է թողնում Խալացյանը եւ կտեսնենք Աբրահամյանի դարպասից հարված։ Աբրահամյանը փորձում է թիմակից գտնել եւ փոխանցում է կենտրոն։ Նրա փոխանցումը չստացվեց եւ գնդակը անցնում է Միլանին։ Անդրեասյանը այստեղ կորցնում է գնդակը եւ Ժիլբերտոն մի փոքր լավ չի հեռացնում այստեղ։ Դավթյանն է գնդակով։ Դավթյանը փոխանցում է Տուգանի հրապարակ եւ Դուրյանն է վերցնում գնդակը, հեռացնում գնդակը։ Պողոսյան անցնում է թիմ ֆուտբոլիստին, հարված եւ նորից վտանգավոր էր Ինտերի հարվածը։ Շատ վտանգավոր են, տեսնում ենք վերջին մի քանի հարվածները Ինտերի։ Նորից Ինտերն է գնդակով։ Նավասարդյան։ Այստեղ եզրային է վաստակում Նավասարդյանը։ Պողոսյան կենտրոնով, Պողոսյանը փորձում է Ժիլբերտոին անցնել եւ հարված ինչպիսի գոլի հեղինակ է դառնում Պողոսյանը եւ 2-1 խոսքիս վրա ես ասում եի, որ շատ վտանգավոր են Ինտերի այս 1-2-3 հարվածները եւ Պողոսյանը կրկնապատկում է իր թիմի առավելությունը 2-1
Հիմա տեսանք այստեղ Միլանը անկյունային հարված է վաստակում, գոլից հետո Միլանի տղաները տեսնենք ինչ կառաջարկեն Ինտերին, որովհետև հիմա նրանք պարտվողի կարգավիճակում են գտնվում, փոխանցում կենտրոն, խլում են Միլանի ֆուտբոլիստները, հակագրոհում են, բայց Դուրյանը այստեղ ուղղակի հեռացնում է գնդակը և հիմա Խալաթյանն է գնդակով փոխանցում թիմակցին, հարված Հունանյանն էր հարվածում և Աբրահամյանը գնդակը վերցնում է իր վրա և որսում ուղղակի, ինչպիսի հարված կատարեց Հունանյանը հեռվից։ Տեսանք, որ Միլանի դարպասապահը ուղղակի փորձում էր հեռացնել գնդակը, բայց այդ հեռացումը ստացվավ փոխանցում։ Նա Ինտերն է գրոհում։ Փորձում են նրան գնդակը Անդրեասյան։ Խաղարկում է Զաքարյանի հետ, բայց փորձնում է Անդրեասյանը գնդակը և Աբրահամյանը վերցնում է գնդակը։ Եվ ուղարկում է առաջ թիմակցին և հասնում է փոխանցումը Պողոսյան։ Դավթյանն էր հարվածում, բայց Դավթյանի հարվածը այստեղ չստացվեց և հարված դարպասից կտեսնենք։ Այստեղ նորից Միլանի թիմի ավագը կորցնում է գնդակը և Ինտերն է գրոհի նետվում, Բաբայանն է գնդակով, այստեղ շատ լավ գերազանց է խաղում ուղղակի Անդրեասյանը, Ժիլբերտոն է գնդակով, փոխանցում աջ Խալաթյանին, Խալաթյանը մտնում է կենտրոն, Հունանյանն է գնդակ, փոխանցում Խալաթյանին և ինչպիսի դիրքից չի հարվածում հիմա այստեղ Խալաթյանը։ Նրանք այստեղ կարող էին հավասարեցնել ուղղակի խաղի հաշիվը, բայց մի փոքր շեղությամբ է անցնում Խալաթյանի հարվածը։ Հիմա տեսնում ենք Ինտերի գրոհը, Բաբայան փոխանցում Պողոսյանին, բայց այստեղ Բաբայանի փոխանցումը կանխում է Մուսայելյանը, հիմա նորից այստեղ շատ լավ է խաղում Միլանի պաշտպանը, Հունանյանն է գնդակով, հակագրոհում են անցնում է Ինտերի պաշտպանին, բայց այստեղ փոխանցումը Հունանյանի հասցեագրված չէր իր թիմակցին և նորից հետ վերադարձրեցին Միլանի ֆուտբոլիստները, Անդրեասյանն է գնդակով, անցնում է Դավթյանին, այստեղ Հունանյանի նկատմամբ խաղի կանոնի խախտում նկատվեց, Խալաթյան փոխանցում Հունանյանին, բայց մի փոքր ուժեղ ստացվեց այստեղ փոխանցումը Միլանի։ Միլանի ֆուտբոլիստների մոտ նկատում ենք մի փոքր ինչ նրանք փորձում են արագ խաղալ, որովհետև հանդիպման առաջի խաղակեսին շատ քիչ րոպեներ են մնացել, փորձում են նրանք հավասարեցնել ուղղակի խաղի հաշիվը և գնալ դեպի ընդմիջում։ Բաբայան մի փոքր առաջ թողեց Բաբայանը գնդակը և Միլանինն է գնդակը, հիմա փորձում են արագ խաղարկել, բայց մրցավարը այստեղ ասում է, որ Սուլիչով պետք է խաղալ։ Բաբայան գեղեցիկ հնարքով փոխանցում է Պողոսյանին, այստեղ նույն կերպ ուզում էր փոխանցում կատարել
Պողոսյանը Նավասարդյանին, բայց չստացավ նրա փոխանցումը եւ խաղի կանոնների խախտում Հունանյանի նկատմամբ արագ են խաղարկում հիմա Միլանի տղաները փորձում են իրենց գրոհը կառուցել այստեղ սխալվում է Միլանի պաշտպանը եւ հակագրոհում է հիմա Ինտերը բայց Նավասարդյանը ուշացնում է փոխանցումը բայց եւ ինչ է անում Բաբայանը Միլանի դարպասապահը դուրս էր եկել իր տեղից եւ նա կարող էր ուղղակի գնդակը նետել ուղարկել դատարկ դարպասը բայց փորձեց փոխանցում կատարել թիմակցին Նավասարդյան հրաշալի փոխանցում է կատարում Եվա Պողոսյանին մենակ մնաց Պողոսյանը դարպասապահի դիմաց հարված եւ փրկում է Դուրյանը այստեղ եւ տեսնում ենք հիմա պահում է Անդրեասյանը գնդակը այստեղ եւ նորից Ինտերին է գնդակը բայց ինչպիսի նորից պահ ունեցավ Ինտերը գնդակով Հունանյանն է գրոհում է Միլանի ֆուտբոլիստները Եվ նորից չի ստացվում Հունանյանի մոտ։ Գեղեցիկ փոխանցում Ինտերի դարպասապահից Պողոսյանը կորցնում է գնդակը։ Բայց տեսնում ենք, որ նորից շտապում են Միլանի ֆուտբոլիստները եւ նորից սխալվում են։ Եվ այստեղ Նավասարդյանը ուզում էր հարվածել, բայց նրա հարվածը մի փոքր լավ չստացվեց եւ նորից Ինտերի մոտ է գնդակը։ Եվ տեսնում ենք, որ մրցավարը սուլում է եւ խաղի առաջի խաղակեսը ավարտված է Ընդմիջում մեզ մոտ կվերադառնանք մի քանի րոպեից։ Սիրելի ֆուտբոլասերներ, մենք վերադարձանք երկրորդ խաղակեսը մեկնարկեց մեզ մոտ եւ Ինտերը հաղթում է 2-1 հաշվով Միլանին։ Հիմա այստեղ Միլանն էր գրոհում, բայց կորցնում են գնդակը Միլանի ֆուտբոլիստները։ Այստեղ հարված տեսանք Ժիլբերտոյի կողմից եւ մի փոքր բարձր է անցնում, բայց ինչ վտանգավոր հարված կատարեց Միլանի ֆուտբոլիստը։ Տեսնում ենք, որ երկրորդ խաղակեսը շատ ակտիվ են սկսել թիմերը։ Այստեղ հեռացնում է պաշտպանը Միլանի եւ Միլանի հակագրողը կտեսնենք Հունանյան փոխանցում Զաքարյանին, Զաքարյանն է հարվածում եւ նորից վտանգավոր հարված տեսանք Միլանի կողմից եւ կտեսնենք Սարգիս Աբրահամյանի դարպասից հարված Տեսնում ենք, որ Միլանը շատ ակտիվ է մեկնարկել եւ տեսնենք ինչ կառաջարկի Ինտերին Եզային նետում է վաստակում Միլանը, Հունանյանն է գնդակով, շրջանցում է թիմ և վերջի պային Ինտերի պաշտպանն է հեռացնում գնդակը Հունանյանի,
ոտքի վրայից, շատ վտանգավոր էր հիմա Միլանի գրոհը։ Նշեմ, որ անցած տուրում Ինտերը շատ ցավալի պարտություն կրեց Էվերտոնից պարտվելով 2-8 հաշվով, իսկ Միլանը հակառակը խոշոր հաշվով հաղթանակ տոնեց Ռեալ Արմիի նկատմամբ 5-0 հաշվով։ Հիմա այստեղ տեսնում ենք Ինտերն էր գրոհում, բայց հեռացրեցին պաշտպանները Միլանի։ Փոխանցում Աբրահամյանին։ Այստեղ Աբրահամյանի նկատմամբ պրեսինգ գործադրեցին Միլանի ֆուտբոլիստները եւ Աբրահամյանը ստիպված հեռացրեց գնդակը եւ եզրային նետումը Միլանինն է։ Զաքարյան փոխանցում կենտրոն Հունանյանին, Հունանյան հարված եւ նորից մի փոքր շեղությամբ անցավ Հունանյանի հարվածը։ Շատ վտանգավոր են Միլանի հարվածները երկրորդ խաղակեսում։ Նորից գրոհում են Միլանի տղաները, Հունանյան եւ Հունանյանի նկատմամբ խախտեց կանոնները Դավթյանը։ Հունանյանը արագ խաղարկում է Խալաթյանի հետ։ Խալաթյանը թիմակից է փնտրում, Հունանյանին է փոխանցում, Հունանյանը վերջի պահին սխալվում է։ Նավասարդյան կենտրոնը շարժում եւ մի փոքր ուժեղ փոխանցում կատարեց թիմակցին եւ չի հասնում թիմակիցը գնդակին եւ հարված դարպասից։ Վլադը Հիմա էլ Միլանն է սխալվում, Նավասարդյան փոխանցում կենտրոն Մնացականյանին։ Այստեղ սխալվեցին Ինտերի ֆուտբոլիստները եւ հակագրում է հիմա Միլանը։ Մուսայելյանն էր գնդակով փոխանցում Հունանյանին եւ նորից չի ստացվում Հունանյանի հարվածը այստեղ։ Մի փոքր այսօր Միլանի թիմի ավակի եւ նրանց ռմբարկուի հարվածները չի ստացվում։ Նավասարդյանի հրաշալի փոխանցումը Մնացականյանին, պահում է գնդակը Մնացակanyանը, հետ է փոխանցում Նալթակյանին, Նալթակյանը փոխանցում է մյուս եզր, շարունակվում է Ինտերի գրոհը։ Նորից Նավասարդյանն է գնդակով, Նալթակյանը Մնացականյանին, հարված եւ իր վրա է վերցնում գնդակը Միլանի դարպասապային, ինչ հարված էր կատարում հիմա Ինտերի ֆուտբոլիստը։ Այստեղ հիմա Միլանն է փորձում գրոհի անցնել, Խալաթյանն է գնդակով։ Խալաթյանը կորցնում է գնդակը եւ Ինտերն է նետվում գրոհի Դավթյան։ Նավասարդյան Մարգարյանը առաջ է շարժվում եւ այստեղ Մարգարյանը սխալվում է եւ հիմա նորից է հարվածում Հունանյանը, բայց շատ շեղ է հարվածում Հունանյանը։ Այս խաղակեսում արդեն որերորդ դեպքն է, որ Հունանյանը հարվածում է Աբրահամյանի դարպասին, բայց շատ շեղ է նրա հարվածները անցնում։
Այստեղ տեսանք Ինտերի կազմում փոփոխություն։ Խաղադաշտ մտավ Վարդանյանը, Ինտերի թիմի ավագը։ Պողոսյանը վաստակում է եզրային նետում։ Հիմա տեսնում ենք Մնացականյանը, որ փոխել է եզրը, եկել է ձախ եզր և միմյանց չհասկացան Ինտերի ֆուտբոլիստները և կորցրեցին գնդակը։ Պողոսյան Նավասարդյանի հետ է խաղարկում Մնացականյան։ Մնացականյանը անցնում է պաշտպանին, փոխանցում, ինչպիսի գրոհ էր հիմա Ինտերի կողմից և Նավասարդյանը չի հասնում գնդակին։ Կարող էին Ինտերի ֆուտբոլիստները իրենց առավելությունը այստեղ մեծացնել, բայց չի ստացվում նրանց մոտ։ Եվ կտեսնենք հարված դարպասից։ Այս խաղակեսում տեսանք առաջին շատ վտանգավոր պահը Ինտերի, բայց նրանք չկարողացան իրենց առավելությունը մեծացնել։ Հիմա Միլանն է գրոհում, Հունանյանի, այստեղ Հունանյանի հետ խաղի կանոնների խախտում և տուգանային հարված կտեսնենք Ինտերի դարպասին։ Այստեղ արագ խաղարկում տեսանք Միլանի կողմից և ինչպիսի դիրքից չի հարվածում հիմա Խալաթյանը, դարպասաձողն է փրկում Ինտերին, ինչ արեցին այստեղ Միլանի տղաները և Ինտերն է հիմա հակագրոհի ձեռնարկում, Նավասարդյանն է գնդակով, բայց Ժիլբերտոն ինչպես է պաշտպանվում հիմա այստեղ, հիմա Միլանն է գրոհում, Հունանյանն անցավ առաջ, մտավ տուգանային ապարակ, փոխանցում Զաքարյանին, Հունանյան և Ժիլբերտոն հիմա չի հարվածում, դատարկ դարպասը ինչպիսի պահեր, ինչպիսի գրոհներ էր Միլանի կողմից։ Շատ ափսոս էին, հիմա Միլանը կարող էր հավասարեցնել խաղի հաշիվը, բայց չի կարողանում, չի իրացնում իրենց պահերը։ Նորից են արագ խաղարկում Միլանի տղաները, Հունանյան փոխանցում Ժիլբերտոյին հարված և նորից շեղ է Ժիլբերտոյի հարվածը։ Ինչպիսի րոպեներ են հիմա անցկացնում թիմերը, մեկը մյուսից վտանգավոր են նրանց գրոհները։ Ինչպես չիրացրեցին Միլանի տղաները այդ երկու շատ վտանգավոր իրացումները և տեսնենք հիմա Ինտերն է գնդակով, Նավասարդյանն է գնդակով և մի փոքր առաջ թողեց գնդակը Նավասարդյանը, նորից Միլանն է գրոհում, Խալաթյան։ Տեսնում ենք այսօր ինչ ակտիվ է Խալաթյանը և ինչպիսի պաշտպանություն տեսանք հիմա Նալթակյանի կողմից։ Շատ ակտիվ է, հիմա մեկնարկ է երկրորդ խաղակեսը, հիմա Ինտերն է գրոհում։ Բայց այստեղ Մնացականյանը առաջ է թողնում գնդակը և ստիպված խաղի կանոնները խախտում է։ Արագ նորից խաղարկում են Միլանի տղաները, Զաքարյան փոխանցում Հունանյանին, բայց մի փոքր ուժեղ ստացվեց Զաքարյանի փոխանցումը այստեղ։ Տեսնում ենք, որ երկրորդ խաղակեսում Միլանի տղաները շատ լավ են միմյանց հետ համագործակցում։ Նրանք առաջի խաղակեսում շտապում էին
եւ չէր ստացվում նրանց խաղը, նրանց գրողները։ Հիմա տեսնում ենք այլ պատկեր, շատ լավ Միլան, շատ վտանգավոր պահեր, շատ հարվածներ, բայց դեռ Միլանը պարտվողի կարգավիճակում է։ Այստեղ խաղի կանոնների խախտում եւ միմյանց են բախվում թիմերի ֆուտբոլիստները։ Տեսնենք նրանք ինչ կանեն, Պողոսյանը փոխանցեց եւ սխալվում է Պողոսյանը, Ժիլբերտոնը հիմա գնդակով հակագրում է, բայց շատ լավ է այստեղ պաշտպանվում Դավթյանը եւ հիմա էլ Ինտերն է սխալվում։ Եզրային նետումը Միլանինն է։ Հունանյանը այստեղ գերազանց է խաղում, բայց նորից այն վերջին փոխանցումը Հունանյանի չի ստացվում։ Դավթյան, փոխանցում աջ, այստեղ Նավասարդյան եւ դարպասաձողից անցնում է գնդակը եւ գոլ։ 3-1 մեծացնում է առավելությունը Ինտերը, Միլանի սխալից օգտվում են Ինտերի տղաները եւ Նավասարդյանն է գոլի հեղինակ դառնում, մեզ մոտ 3-1 է հաշիվը արդեն։ Նորից ինտերնետ տեսնում ենք գրողում, Դավթյան փոխանցում Մնացականյանին, բայց ինչպիսի դիրքից կարողացավ Մնացականյանը հարված կատարել հիմա, լավ շանս ստացավ Ինտերը, Խալացյանն է գնդակով, Միլանն է գրողում, Հունանյանը մտնում է տուգանային հրապարակ և փորձում էր դարպասապայի վրայով անցկացնել գնդակը, բայց դարպասապահը տեղում էր և վաստակում է միայն այստեղ Հունանյանը անկյունային հարված։ Փոխանցում է կատարում կենտրոն և ինչ է այստեղ, կարծես թե ձեռքով խաղ էին պահանջում ֆուտբոլիստները, բայց հիմա այստեղ Նավասարդյանն էր գնդակով և Ինտերը խփում է իր 4-րդ գնդակը, Նավասարդյանն էր փորձում նորից գրավել Միլանի դարպասը, բայց չստացվեց նրա հարվածը և Պողոսյանն է ավելացնում և նրա անվան դիմաց գոլ է ավելացնում և 4-1։ Միլանը մեկնարկեց դաշտի կենտրոնից, նորից Հունանյանն էր հարվածում, այս խաղակեսում տեսանք ինչքան հարվածեց Հունանյանը, բայց նրա հարվածները ոչ մի արժեք չունեցան այս խաղում։ Այստեղ անզիջում պայքար է, տեսնում ենք Ինտերը խլում է գնդակը Պողոսյան, հակագրում են 3-2-ի դիմաց, տեսնենք, բայց Ժիլբերտոն այստեղ հրաշալի է պաշտպանվում և հիմա Միլանն է փորձում հակագրել Զաքարյանի փոխանցումը Հունանյանին, բայց ինչ է անում այստեղ Միլանի ավագը, կարծես թե նրա խաղը այսօր չի ստացվում։ Ինտերն է գրողում, Մնացականյան փոխանցում Նավասարդյանին, այնտեղ ազատվում է Դավթյանը և հարվածում էր Դավթյանը, հեռահար հարվածով փորձեց գրավել Դուրյանի դարպասը, բայց
շեղ էր նրա հարվածը։ Շատ լավ են ուղղակի անցկացնում Ինտերի խաղացողները այս մոտ մի քանի րոպեները։ Պողոսյան նորից Ինտերն է գրոհում։ Պողոսյան փոխանցում Մնացականյանին, հասնում է այստեղ գնդակը, գնդակին Մնացականյանը, բայց կորցնում է գնդակը հիմա Խալաթյան, փոխանցում Հունանյանին, նորից Հունանյանը կորցնում է գնդակը և հարված դարպասից։ Փոփոխություններ ենք տեսնում Միլանի կազմում, Ինտերի, ներողություն Ինտերի կազմում։ Այդքան վտանգավոր հարվածներից, վտանգավոր պահերից հետո Միլանը չօգտվեց իր շանսերից և պատժվեց, տեսանք, ավելի մեծացրեց իր առավելությունը Ինտերը, հիմա շատ բարդ իրադրությունում է հայտնվում Միլանը։ Գնդակով Միլանն է։ Բայց նորից խուճապ կա Միլանի ֆուտբոլիստների կողմից։ Հիմա այստեղից հարվածում էր Մուսայելյանը և տեղում է Աբրահամյանը։ Կենտրոնով հարվածեց Մուսայելյանը։ Այստեղ դարպասապանն էր դուրս եկել Միլանի, փորձեց հեռացնել գնդակը և ստացվեց նրա մոտ։ Արագ խաղարկում են այստեղ Ինտերի ֆուտբոլիստները, Դավթյան, փոխանցում մյուս եզրը, մյուս Դավթյանն է գնդակով հարվածում է և փրկում է Միլանի դարպասապահը և անկյունային հարված։ Պողոսյանը խաղարկում է Դավթյանի հետ։ Դավթյանը ի վերջո հետ է փոխանցում դարպասապահին և դարպասապահն էլ առաջ է փոխանցում գնդակը։ Խալաթյանն է գնդակով փոխանցում Հունանյանին։ Հունանյանը Ժիլբերտոն և հարված և գոլ։ Կրճատում է խաղի հաշիվը Միլանը 4-2։ Գեղեցիկ փոխանցումով աչքի ընկավ Հունանյանը և գոլի հեղինակն էլ մեզ մոտ Ժիլբերտոն է։ Կրճատում են Միլանի տղաները խաղի հանդիպման հաշիվը և հիմա ավելի ակտիվ կգործի Միլանը, բայց նորից կորցնում է Հունանյանը։ Ինչ է այսօր կատարվում Հունանյանի հետ։ Հակագրում է Ինտերը, Դավթյան և նորից դարպասապահն է առաջ նետվում և հեռացնում գնդակը։ Այստեղ շտապում են Միլանի տղաները, Դավթյան, Մնացականյանը առաջ է շարժվում, թողնելով թիկունքում Մուսայելյանին, բայց Մուսայելյանը այստեղ լավ է գործում, Հունանյան ինչպիսի անցում Հունանյանի կողմից և երկրորդ անցումը չի ստացվում Հունանյանի, Պողոսյան, հիմա էլ Պողոսյանից է խլում գնդակը, հակագրում Միլանը, Աբրահամյանն է հեռացնում հիմա գնդակը և եզրային նետում։ Խելահեղ հանդիպում է մեզ մոտ և
Ինտերը այս պահի դրությամբ հաղթողի կարգավիճակում է եւ Միլանին գոլ է արկավոր Ժիլբերտո, ինչպիսի փոխանցում էր կատարում Զաքարյանը, բայց Ժիլբերտոն ուղիղ հարվածում է Աբրահամյանի վրա եւ նորից Դուրյանն է եկել առաջ եւ հեռացնում է Ինտերի գրողը, տեսնենք Դավթյան եւ այստեղ խանգարեցին միմյանց Ինտերի ֆուտբոլիստները, հակագրովում է Միլանը, Հունանյան հարված եւ նորից Ժիլբերտոն գոլի հեղինակ է դառնում, դուբլի հեղինակ է դառնում Ժիլբերտոն, նորից կրճատում են հանդիպման հաշիվը Միլանի ֆուտբոլիստները 4-3։ Ինչպիսի փոխանցման հեղինակ դարձավ նորից Հունանյանը, այս պահին Ժիլբերտոն ունի իր ակտիվում 2 գոլ, իսկ Հունանյանը 2 փոխանցման հեղինակ, հիմա Ինտերն է գրում, հարված եւ այստեղ դուրս էր եկել Դուրյանը նորից դարպասից, բայց բախտը ժպտում է ուղղակի Միլանին եւ այստեղ դարպասապահը Տուգանային հրապարակից դուրս է գնդակը վերցնում իր ձեռքերում եւ Տուգանային հարված կտեսնենք Ինտերի դարպասին, շատ վտանգավոր դիրքում է հիմա Տուգանայինը, հարվածողը նորից Հունանյանն է եւ տեսնենք արդյոք կհաջողվի Միլանին հավասարեցնել հաշիվը, հարված եւ փակում են Ինտերի ֆուտբոլիստները Հունանյանի հարվածը, հիմա շտապում են Միլանի տղաները, որովհետեւ շատ քիչ ժամանակ է մնացել խաղի հանդիպման ավարտին։ Հունանյանն է փոխանցում եւ հեռացնում են ուղղակի Ինտերի ֆուտբոլիստները այստեղ։ Դարպասապահն էլ է, տեսնում ենք, եկել Ինտերի կիսադաշտ։ Երողություն, փոխանցում եւ ինչպիսի դիրքից հիմա կարող էր Զաքարյանը ուղարկել դարպասը Ինտերի եւ հավասարեցնել հաշիվը եւ վերջ։ Խաղն ավարտված է մեզ մոտ, Ինտերը հաղթում է Միլանին 4-3 հաշվով, ինչպիսի խելահեղ հանդիպման ականատես եղանք մենք, սիրելի ֆուտբոլասերներ, Ինտերը հաղթում է Միլանին եւ շրջանցում է Միլանին թիկունքում թողնելով նրանց։ Այս խաղը ավարտեց շատ խելահեղ պայքարում եւ վերջ, կհանդիպենք հաջորդ խաղին։